Բարև ձեզ 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը, փորձելու ենք հասկանալ ինչ է կատարվում Երևանում եւ Հայաստանի շուրջ աշխարհակաղաքական ģերտերությունների աշհատրության կենտրոնում է այն վերջին շրջանում, վերջին շաբաթների ընթացքում 1 2 նույնիսկ ասել Երևան ժամանեցին ու շարունակում են ժամանել թերևս երկու խոշորագույն կենտրոնների հետախուզական ծառայությունների ղեկավարները։ Առավել համառամասը քաղաքագետ Էդգար Էլբակյանի հետ բարև ձեզ։ Բարև Ձեզ։ Շնորհակալություն։ Էդգար Իրանի անվտանգության բարձրագույն խորհրդի ղեկավարն է այստեղ։ Նրան այդտին հաջորդեց կենտրոնական հետախուզական ծառայության տնորենի Ուիլյամ Բերնս, եթե ճիշտ եմ հասկանում, Ամերիկայի Ամերիկայի տնորենը։ Արդեն մամուլում շրջանառվումալ ուղի դար պաշտոնապես չկա, որ Սերգեյ Նարիժկիննա գալու Ռուսաստանի արտաքին հետախուզական արտաքին հետախուզական ծառայության ղեկավարը։ Ինչու են կազմակերպած այսպիսի ուշադրության խերը, ինչպես մեր պապերը գասեին։ Խերի մասին խոսելը մի փոքր անհիմն է, ողմ ասած։ Սրանք զարգացումներ, սրանք զարգացումների արտակին կողմն են։ Օրինակ, ոչ թե նույնիսկ գենտրական ենթախոզական վարչության ղեկավարի այծը, մասնագետները օստոմ նայես մշտապես խոսում ենք այն մասին որ այս իշխանությունները իշխանություն են ելել արևմտական արևմտքի առաջնային ամերիկայի աջակցությամբ եւ ունեն հիմնական խնդիրը այդ առումով որքան հնարավոր է նվազեցնել տարածաշրջանում Ռուսաստանի ներկայությունը դա իրանց լազազաս բալանսավորելով Թուրքիայով։ Իսկ այս կետը բալանսավորել բառը եթե берём նորմալ մարդավարելի լեզվի դաշտ, այսինքն թուրքիային վերելով այս տարածաշրջան։ Ու մենք 18 թվականից այդ process-ը տեսնում ենք։ Նույնը կարելի ասել նաև ընդդեմ Իրանի այդ ամենը, ամերիկայի տեսանկյունից դա էլ ենք 18 թվականից տեսնում։ Հիմա, ասենք այս մարտուայիցը ոնց որ այդ ամենի հավելյալ արհավանչան, հա, օրինակ եթե առաջ մեզ ասեմ դե հիմնավորեք ու այսպես երկար առանձին առանձին փաստեր ու այդ փաստերի համակցում պետք է ծույց տանք, գումարած եւս մեկը, շատ ավելի ցանր է քաշը ի դեպ, հա, կոպիտ ասած, առաջ եթե 5 փաստի, ոնց առաջվա 5 փաստի տեղ սա որպես մի հատ անցնում է, երբեք ԿՀՎ ը ղեկավար Հայաստան չի ացելը։ Այո։ 2 անգամ պետք է արտուղարա ըղել բայց ոչ երբեք բան, հա, կհավաստվում եմ նկատեցի ինքը իր այսպես ասած ֆորմալ առումով գործընկերության հանդիպեց ԱԱԾՊ-ին։ Автоօգտական խորթի կարտուղարին հանդիպեց։ Քե, բայց բան որնա որին այլի համաուջ ԱԱԾՊ-ներ։ Կամ լավ, հիմա ասենք, եթե իրանք համար մե նախնա մյա դա այն մարտուն հանդիպեր։ Այսինքն ինքը ոչ թե տեխնիկական բնույթի այց էր այն ո՞նց կարող ենք բան անել հա օգնել մեր հայ գործընկերներին հետախուզությամբ հա իհարկե քաղաքական այս արդյունքը ցույց տալի մակարդակը նույնը <li>դեպ իրանի դեպքում ու ռուսաստանի դեպքում հարցը չի հարցնան որ մեծ խաղա ու այստեղ ամենամտահոգիչը որ հայաստանը սեղանին դնելու գրեթե ոչինչ չունի բացի տարածքից իզ երբ որ դու մտնում ես այս ակնհայտ դիսբալանսով խաղի մեջ ուժը ուժերի հետ իսկ դու բանն ես, դու թույլն ես, աս որով դու մտնում ես մենակ առանց դաշնակիցի։ Հա դու էլի կարող ես երկու բանaccioս, բայց հստակ իմանան, որ ես ինչու կոդաշնակիցն եմ։ Էս պայն Հայաստանի հետ կապված որը մեկը չի ասոցացիա որպես դաշնակից, այլ թղթի վրա Ռուսաստանն ավեց, ամեն ինչ արվելա, դա քանդելու համար։ Այստեղ խնդիրը առաջանվել եմ կրկնում, որ դու գնում ես մենակ ու սեղանին դնում ես կո տարածքը, հա ոնակ դե ես ճիդեմ Իրանի է համանունը Իմ հետ է տենց ասենք խոսացեք ես ես ունեմ ես ռուսական ռազմաբազա ունեմ նա հետ խոսում են առհասարակ թե մենք տարածք ենք նեյտրալ որ դա էի ասում խոսում են բայց այդ խոսակցության ցեղային մենք մեր կողմից ունենք տարածքը ես ասես կու մեր հաշվին ես հա հիմա տանում եմ որ պի ալեգորիա է դա թե որով որ ցեղային դա մենք տարածք է վերցնելու են Սեգանի ստարածկա, այսինքն շատ վտանգավոր տիպի բանակցություններ են սրանք միջազգային հարաբերություններ։ Էդգար, ավելի པարս խոսենք։ Հայաստանը քիսում են հիմա։ Ինչ որովհասպեկ Հայաստանն է զոա Սեգանին կամ չէ, ոնց հասցիք հա։ Չէ, ես ասի որ հա Հայաստանը բանակցային Սեգանին չունի։ Ոչ, մեր հասցելո։ Օկեյ, Հայաստան ասելով ի՞նչ ենք հասկանում։ Ամերիկա, Հայաստանը, Ամերիկայի, Հայաստանի զ Ամերիկային ի՞նչ է պետք։ Ամենին վստահաբար պետքասյունիկը մարդածումա Հյուսիսը ես թի բան պահեմ։ Հա, օրագեստ բնիկայկական ու իրանական շահերը այս կանտեղը հատում կա։ Հա, որ Իրանին ձեռնտոյա, բան, Սյունիքի հայաստանապատկանություն։ Ասել եք։ Այստեղ կա, բայց Իրանն էլն նույն ձև մոտենում հարցին, որովհետև ելի եմ ասում Հայաստանն ամենտեղ բանակցությունների դրանով գալիս։ Հա, ոնց որ ասենք այդպեսի կանայքան, չէ, հիմա շուտ գնահատական չեմ տալիս, փաստն եմ արձանագրում, որ աշխատաշուկա մտնում են իրենց մարմնով։ Այո։ Եմ հայաստանն էլ միջազգային բանակցային շուկա մտնում է իր տարածքով, այդ լավտեղ չի տանում։ Հա, 1-ի հետ էլ շատ համընկավ Իրանի հետ։ Բայց հիմա օնա խոփխոշոր ամերիկան, որ ասում է ի՞նչ է Իրանը պետք Հայաստանից, տարածքը առանց ռուսական ներկայության, ըստ որում սկզբում իշքն կարան Արցախը Հայաստանի միջոցով։ Ու դա ճիշտ օնա չի թվում, որ Հայաստանը վաղուզ զերակաշել Արցախի հարցից բանակցությունների խեմ մասնակց։ Չգիտեմ։ Այդ թե արդ գործնախարարը բայրա մավի ե տբիլիսիում հանդիպումը դեր չին գրակոչների մասին sketches-ի չի խոսում, գերիների մասին չեմ ասում։ Չէ, ընդ էլ ոչիմանի մասին չի խոսում։ Այսինքն, concept-ի լինի, դի կրակեն, այդ ամենը։ Բոլոր, այսպես ասած, Հայաստանանը նપાસ հայտարարությունները, որոնք տեքստի մակարդակով Հայաստանան նપાસ են։ Այս իշխանությունները անում են բացառապես ներքին լուսանալի առաջ։ Օրինակ, իրենք ասում են հայ-թուրքական ու հայ-ադրբեջանական process-ները առանձին են։ Բայց նրանք ասում են, ասենք չեմ հը 1-ով։ Իսկ երբ որ Թուրքիայից պաշտոնապես հայտարարում են, որ մենք հայ-թուրքականի ամեն մի հատ կայլը համապատասխանಿಸುತ್ತ ենք Ադրբեջանի հետ, ցենզուն չկա ու իրանք շարունակում են process-ը, հա, այսինքն նույնիսկ եթե դզեն լանային, բայց պիտի դու կայլով են դա ճիշտ է, որ դեմ ես։ Իրանք շարունակում են process-ը, լավ մանալով որ դիմատիկ օգնում են ասել։ એમ որ իրանք ասում են կան հայ, հայ, Հայաստանի souveren տարածքների իր 41-ից 90-ը իրականում 70-ից շատ է քառակուսի կիլոմետրի օկուպացիա։ Էդ էլի ասում են ազգային ժողովի ամբյունից հmockito եւ այլն։ Մանի թղթում, Բերուսայի թղթում կա դրա մասին գրած, չկա գրած։ Այսինքն հայկական շահերի պաշտպանության չի, ոչ պաշտպանության մասին չի խոսքը։ Էդ միջազգային բանակցություններում Հայաստանը վաղուց կորցրել է սուբյեկտայինություն էլի ես ասում դրանից գնում է մենակ իր տարածków բարզա որ բոլոր կողմերը ըստ այդն պիտի դի դիտարկեն կոնկրետ ամերիկայի արեմուդքի շա արդեն ասացի ու բախ անենց էլ չի որ ես բան եմ ասում իրանք են այս բերանով ասում այսօր իրանք ռուսաստանի հետ տոտալ պատերազմի մեջ են Ամենտեղ իրանք պետք է փորձեն հակառուսական կոալիցիաներ ձևակերպել։ Հիմա ընկենցային լեզում վասնենք մարտա տունն ապահով։ Հիմա արեմունքն է ընցա տունն ապահով։ Միևնույնն է իմ գործի մեջ նաև մտնում է առավել մաչելյու առավել հասկանալի դարձնել է մեր բանակցությունների խոսքը։ Իրանի շահը հասկացանք, ասում է Սյունիկը, չպտի պատկանի 1 ուրիշին։ Հայաստանի տարածքային ամբողջականության մասը մենք ամեն կերպ պաշտպանելու առի են։ Հստակ է մարտա հասկացավ դուք ասում եք ամերիկայի դեր հետաքրությունը կամ նպատակ հայաստանն առանց ռուսական ռազմաբազաների հայաստանի սահմանապ ամբողջ պարամետրով բանով տրամագծով ռուսական սահմանապահներ են ապա այո երրորդ ու ասենք բազա հա արցախ ջումրի եւ տավուշ գնալով ուժեղանում է ռուսաստանին մեղրեի հատվածում այո հետեւաբար ամերիկայի ցանկությունները Ամերիկանը լին պետությունը չէրի որտենցին երազանքներ ունենա։ Ինչու որ այա հիմնված։ Մեغم ասած էլ պետությունը չի ամերիկան։ Դասեք իրենք process-ը ցավոք իրենք էլ Թուրքիան ար process-ները նայում են դինամիկայի մեջ, ոչ թե ստատիկայի։ Իրենք տեսնում ենք որ 95 թվականին երբ այդ բազան հաստատվեց, կար մի Հայաստան ու մի հայ-ռուսական արաբերություն հետո ուրիշ 17-ի ուրիշ, հիմա ուրիշ, ու նույն հայ-ռուսական արաբերության արաբեշներ դինամիկայով նայենք, հիմա դեպի բանն է, նվազում ա գն։ Այդ իրանքնա տեսում են երկարաժական վարտակում չա։ Անդրոցյան շորջանոմ այնպես չի ռուսատիացենք դարرل, այնպես չի։ Ըը գիտեք, կան սոցիոլոգիական հարցեր։ Okay, 5% ընդհանրենք ավելացել է։ Եվ Հա, դա էդ քիչ դեմա եմ ասում, այ տեսեք դուք ելեք ստատիկայի մեջ, նայեմ դինամիկայի մեջ նայեք։ Էդ էլ փաստ չի, արդյո՞ք Էդգար, որովհետև մեկը ինֆորմացիոն ֆոնի վրա ենք ասում, որովհետև մեկը սոցափր Արելեն, բնակչության օտարպես 7-ից 10%-ը Հայաստանի Tier 1 դաշնամի համար Ռուսաստանին նախ կինեն ու այդ Tier-ը ավելի ցածր է։ Այսինքն դինամիկան է կարևոր։ Եվ իրենք հաշվում են, որ անգամ եթե Էսպանիան չեն կարող ամբողջությամբ Ռուսաստանին այստեղից անել, բայց հո կարող են այդտեղ եւս 1 բանի օջախ ստեղծել Ռուսաստանի համար անհængստության։ Բնակ մենք չգիտենք նա Ռաշկինայիցի սկզբանը պլանավորվա՞ծ է թե՞ չէ թե նշվում ոսմյան, կամ ես դա ստանցված է, լի մի երկու-երեք շփաթված մջիանան Աիրան, Ամերիկա, Ռուսաստան։ Հիմա կարող ենք համալ որ օրինակ սա ռեակցիա էր, որ այստեղ, ստեղել են շուտ խնդիր հասունանում, միած ստեղ մարտ ուղարկենք, ստեղ ռեսուրս ուղարկենք։ Իդենց ինչքանով որ ես նաև կիսապակ հաղորդներից իդենց խոսույթին ցանոթ ամերիկյան։ Ինքը իրենք ենն ասում որ հա մենք հասկանում ենք որ դե ռուսաստանին հնարավոր չի էստեղից անել բայց փորձենք բալանսավորել Թուրքիայով։ Իրանք այդ բառն են ասում դա զորացի սկզբում էլ չտացի։ Իզան նշանակում է ողակիտ առաջնորդ շրջան Թուրքիայի ազդեցության մեծացում իհաշիվ մեր բնիկ հայերի։ Ախեր այդ բալանսավորումը մի քիչ դե Ամերիկա արևմուտքը դեռաբես կարողջության աշխարհի չեմպիոնն է, այնքան էս տերմինալոգիաներ են ասում։ Ինձ այդ բալանսավորումը ընդհանමණ էլի եմ ասում, այս համար ցավով եմ Õ, մի կաթիլ չի էլի աղդամո մոնիտորինգային կենտրոնը էդա Թուրքիա հռուսաստանին Թուրքիայով բալանսավորում է հա խոսքը նախ նախ դա քիչ նա, նա, նա բան չի այդ աղդամինը չգիտեմ ինչ եք հիշեցիք բայց լավ է վաղուց մոռացված բան է արժե առանձն առնել ու ուրիշ բան չկա պասուտի ինչպես ասում են բան Okay, հեշք եկամ նրան։ Այդ արդեն կա։ Մտեկ է երրաշ չկա երեքս է տարած։ Դե կա։ Բայց Ամերիկայի բանի մեջ հա այդ գլխավոր իրախների մեջ դա Չդա կա, ու դա օրենակ վերահսկում է, թերագնատում է կը մոնիտորինգային կենտրոնը վերահսկումա դեպի Արցախ ռուսական ամբողջ շարժը, նաև ռուսական է հայկականը բաժը։ Ռուսները երկու տեղից կան, չէ՞, այնտեղ մտնեն մեկը բուն որպես խաղապապան եւ այլն աղդամի աջղարվանդի հատվածից, ուղիղ տրասով դեպի բան Ստեփանակեր, մյուսը իսկ կողմից։ Այն մեկը իրենք տեսնում են ուտեվ Ադրբեջանի տարածքով անցնում, սա չեն կարա տեսնել, օթից կարան տեսնել։ Այդ մոնիթորինգային կենտրոնն օրինական ունի բան ԱԹՍ-ային, հետախոզական ԱԹՍ-ային բազա նա որը թուրքսպան առանցին կարա ոչ մեկից ուրտացու չի աշխատում դրծնի անկարայից հังստանալով այդ միթը րա գնա հատեք իսկ երկրորդը այդ արդեն եղածն է եղածներից է այնուամենք մի փոքր միշտ անդայան էսթետիկային տրվելով բայց ոչ անհաման անվանենք թուրքական արշավանք դեպի հայաստան այնիշու որ պլանավորվում աս սկսել այսինքն թուրքական այստեղ բիզնեսի մշակութային էլեմենտիներ հոսք դրա հիմն վրա փապուկուժի ինֆրաստրուկտուրայի էլ ավելիկացում։ Հա, եւ այլն, եւ այլն։ Դա հենց բանն է, բալանսավորն է։ Հետևեք դուք քարոշցունից խոսացիկ եւ ոչ իզուր։ Հետևեք թուրքական արշավանքի, այստեղ հայաստանյան պաշտպանների քարոշցությանը, երբ որ դուք ասում եք դու ԵՀ-ը ես մերպես մարդիկ ասում են տնտեսական էքսպանսիա, Իրանցmen հայ են, օրնակ է, ոնց է մի բիզնեսը Ռուսաստանին կը պատկանի, ən մեկն է թողներան պատկանի։ Այս ովդեւ իրանք Ամերիկայից են լսել, էլ բալանսավորելը, ուզում են բալանսավորեն։ Այ հիմա 18-ին եւ 19-ին Իրանում հանդիպում են Էրդողանը, Պուտինն ու Ռայսին, երկ Իրանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի ղեկավարները са ինչ ինչ հանդիպում է վտանգներ կա այստեղ հարավային կովկասն քիսում ինչա կատարվում պուտինը ամեն տարի չի որ գնում է Իրան նայեր ռուսաստանի տեսանկյունից բարձա ինչ պետք է անեն իրան ձեռնտուի առավելագույնս այս պայն եղած իրելի վիճակը ստատուս քվոն է ստացաշրջանով ֆիքսել նույնն էլ մեծ հաշով Իրանին այստեղ միակը որ ambitsiա ուզի։ Հա, այլ ստատուս կոն փոխել ավակցունի Թուրքիան, հա։ Դե երբ որ 2-ը 1-ի դեմ են դուզ գալիս, հատկապես որ քանակական առումով էլ է Պուրաշտանն, Իրան գումար էս իրանջ ավելի ուժեղ են, պետքա որ ոչնչով ավարտվի այդ հանդիպումը, այսինքն չի կարա Թուրքիան մենակով ինչ-որ բաներ զորրել։ Այսինքն ինքը ըստ էության ավելի շատ չի ասեմ առողակարքային, բայց ա ականջ կանչած Սուրեն Բաղդասյանը լավ բառուն է ֆուտբոլային մեկնաբան։ Իմենց ստուգատես։ Ինքը տән տարածաշրջ հուսան ողջա։ ողջա, ողջա։ Մեծ բդ բարբերաբար յուր են կարում, առողջություն ինեն։ Հա, առողջություն ինեն։ Ստուգատեսը է, այդ իր բառով ասած հերթական համատարածաշրջանային տենց մեկ առնեն ստուգատեսը, բնականաբար այն ինչ որ բացատվածում լինի հարաբերակվի, լինելու է շատ անմեղ տեքստ, կայնություն, խաղաղություն, միռումիր ըը դե փակ ինչ կարող են քննարկել նայած ես բայն թե իրանց օրակարտին ինչ կլինի Ուկրաինանը առաջին տեղում միանշանակ Ուկրաինան միանշանակ, միանշանակի հաշտակվելու է, Իրանը իր մտահոգությունն է հնչեցնելու, այսինքն նոր ծաջամիջոցային ֆոն, նոր արևմտյան ճնշումներ դրա հիման վրա իր ասենք միջուկային ծրագիրը ասելու է Իմ մտածումը էսա, ասեք տեսնեմ դուք ինչ եք մտածում։ Բայդեմ պապին ինչի ժղայնացավ չհասկացանք։ Իրանի այդ 5-7 րոպե արդեն բան էին հարթել էին։ Հետո եկեք չգիտես ինչի։ Եթե սենց արդեն ավելի մեծ բանի դուրս գալիս, պետք է հասկանա։ Ինչի՞ հարցից հարցը ծառայում։ Չէ, հարցից չի, այսա։ Հետաքրքիր է, որովհետև դա է կոնֆիգուրացիան գցում։ Դե տեսեք, ընդհանուր այսօր աշխարհում հիմնական միտոմեուրո պայմանավորումը այս լուր սպետոնիկ փոփոխությունները ագրեսիայով այլն այդ արմ սպարման մեծ աճնա պահանջարկի մեծ աճնա ու ռեսուրսային բազայի նոսրացումը աշխարհում շատ դանդաղել են ասենք նավթագազ ածխածնային գերատեսչային հա նավթի գազիդ ռեսուրսների բաները նոր հայտնագործումները տեղածը դե բարձր է որ ինչ որ çapով նվազում է բայց ոչ շատ-շատ մեծ çapերով այնքան որ պահանջարկն աճում ու նոր բաներ չեն հայտնաբերվում ասես եթե մի քիչ ավելի շատ մտնենք արդեն լրիվ քաղաքական աֆիլիսով հայական դաշտ հիմա չգիտեմ շրիլանկայում ապրող է իրանում ապրող է ուրուգվայում ապրող է նույնպես ուզում են ապրել ենց ոնց որ ամերիկայում բրազիլիայում ռուսաստանում իտալիայում ապրող հա բարեկեցության առումով կանքի ստանդարտների առումով Ես քեզ քանի ռեսուրս նոր ռեսուրս չի բուսնում, տարական ջուրը, որ մենք խմում ենք, ջուրը ջուրա, չէ՞, բայց նախ ինքը առանձին ռեսուրս է, տեսնում եք օրինակ Հայաստանի դեմելա ջրային terror-ը հիմա վարվում, եւ երկրորդ ջուրն էլ հենց այնտենց ծավալի չէ, ջուրն էլ է մշակում պահանջում, ջրերի մեծ masse-ը, այնสารերից է կողզուլալները, չէ՞, հիմնական արտցնաբերական հատվածը։ Դա էլն ավտոգազ օզում, այդ մշակման process-ը։ Հիմա սա ուզում են լավ ապրեն, ռեսուրսը քիչ է։ Դրա համար մենք հենց հենց կենթանի ժամանակի ռեժիմով ականատես ենք աշխարի նոր բաժանումը։ Հայաստանում է Սևան կա, քաղծ հրաամ ջուրա, ջրային աշխարհներ։ Հայաստանում Սևան կա, բայց Սևանի ջրհավը Կավազանի մեծ մասը հիմա ադրբեջանական օկուպացիայի տակ է։ Կարվաճառում է մեծ եւ փոքր առճերը վարթենիսում ջրային ի աղբյուրներ կան որ Գյարքունիքի մարզում իսկ հրափարել կան որ օկուպացված է 21 թվականին ադրբեջանի կողմից։ Սեվլիճը, ասենքին, մի մաս է եկան վերահսկողության տակ, բայց ասեմ, վայդ վերահսկողություն, ասենքին, ոնց է սրան օգտագործելու, եթե այն մի կողմը այդ վիճակում է։ Գորիսի հատվածում էլի որ առաջացել են էլի ջերի խնդիր կա։ Լավ <laughs> չի։ Փորձենք այդ այս 3 աիցերի համատեքստում ամփոփել ու հասկանալ ինչա սպասվում Էդգար։ Ոմանք ասում են, որ Սիրիա Սիրիայը պատրաստվում վերածվել Հայաստանը նաև վարաֆային Կովկաս հա մեր մեր էլի դրամագծով Հայաստանի շուրջ։ Ոմանք ասում են, որ էստեղ ուղակի լավ հարթակ է, մեր դերն է բարձրանում, ուղակի մենք պետք է օգտտվենք դրանից, որովհետեւ մի պահ գալուա, որ Ադրբեջանը որպես հաստատ պետություն ռոբլեմա ուննալու խոշոր կենտրոնների հետ եւ այդ ոնցորիդենց հաշվին, մեր հաշվին Ադրբեջանը հաղթեց, դա դեր տենց բանա է, էլի, լինելու, կաշա լինելու մենք օգտտվենք։ Դրա համար պետքա ճակուն դիվանագիտություն, լուրջ դաշնակիցներ ձեռք բերել եւ այլն է, որ այդ տեկտոնիկ փոփոխություներին խելամիտ կերպով մոտենալ։ Ինչ է կանխատեսում որնա ովելի ռեալ ու պրագմատիկ սցենար, ասց ձեզ որտե խոշորներն են եկել Երևան, սա իսկ իսկապես դարակազմիկ կարելի ասել այիցերեն։ Դե նույնիսկ մինչև 1915-ը, ասենք, Վանի հայությունը, Արցումի հայությունը ուրախանում էին, երբ իր որ Իրանց Կავակի ընդանան ընգլացի կամ գերմանացի հոպատոսը ինչ-որ հայերի օկտին հայտարություններ անում։ Ասում էին, վсё մեծերը խոսացին այն ասած որ դուք ցիտեցիք այլոց մտայնությունը որ մեծերն են եկել ինքնին մեծերի գալը ընդհակառակը կար արհավիրքի բանլենի նշան լինի ես դավատեսական կանխատեսումներ չունեմ որովհետև պարս խաղի լեզով այդ մարդիկ ի՞նչ են ասում ասում են կարող է հասա լավ զարգա իրավիճը զարը իրավիճակնա չէ՞ բայց դու խաղալ չգիտես ինչքան ուզումա վեց վեց գա կամ տվալ իրավիճակի համար լավ զարգա նա պարտվելու է մեկը հայաստանի խնդիրն է դա որ հայաստանը հայաստանի դեֆակտո իշխանությունները ձևակերպել են կառուցարկել են այնպես շահ հայաստանի համար որ իրականում հայաստանի շահը չի այս արդեն կարճ հաշտակեցի չակերտավոր բալանսավորել ตุրքիեն ռուսաստանով որ իրանք բառացի են ասում բառացի է սա պարաֆրազ չի Ես դեռ նշանակում եմ ուղակի նոր ցեհաշխանության նախապատրաստություն, որովհետև ցեհաշխանություն լինում է այդպես, դու ինքս իշխանության մի մասը տալիս ես, հանուն այդ բայն ուղակի ֆիզիկական գործության պահպանության հրաժարվում ես պայքարից, ինկնում ես լծի տակ։ Այդ ընթացքում գաղութատերը այնպիսի ստրուկտուրաներ է կառուցարկում, Еня, որ մաքսիմալ دشվարացնի քո ազատագրությունը։ Իսկ երբ որ սերուններ են ասում, ինչ որ մի սերունդ հասկանում է, որ այսպես չի լինի, պետք է թասի ունենալ ազատագրվել, գալիս են ինտքդերն են ցույց տալիս, ասում են՝ դուք այսինջ վախտ, այսինչ բանի դիմաց, ձեր ինքնի ճիշտությունը հանձնել եք, ընդունել եք այս պայմանները։ Հիմա եթե ուզում եք խաղակառունը փոխեք, կլինի էն, ինչ որ եղա։ Թուրքերը մինչև այսօր իրենց պաշտոնական պատմագրության մեջ ցեղասպանությունը այնպես են արտահարում, ասում են՝ դուք ապստամբեցիք, չնից այն բայց մենք ցանկ են ասում։ Տեսեք, տարամագծորեն իրար ամերժ հակասական բան են ասում երկու խոշոր խաղացողները։ Միացյալ աղքերն ուզում է Հայաստան առանց ռուսական ռազմաբազաների Ռուսաստանը ճիշտ հակառակը։ Ինչ անի Փաշինյանը։ Մեզանից պետք է որոշում, մեզ ստիպում են որոշում կայացնել Հայաստանին որպես ղեկավար։ Ասել է հա այս տարածքը եկեք հանդիպենք եւ այլն, բայց մեզ չեն ստիպելու կողնորոշվել, ի վերջո սա վերջին կետը չէ էս մեծ երփուղ ճաշի, խաղի, ինչպես կուզեն կոճենք։ Գիտեք, մի բանա երբ որ խաղը լարվում, ա, օրինակ նախկին իշխանությունների ժամանակ էլ այդ արագ որ Ռուսաստան հակասությունը սրվում էր, էլի Հայաստանին ասում էին կամ կամ։ Բայց մի բանա երբ որ ստիպում են, այսինքն ասել եմ մի բան, ա, բարզ դու փոկր պետություն ես, կարան ասի, որ գիտես, մենք սենց ենք տեսնում պատկերը, մնացածը դու գիտես։ Բայց երբ որ այդ մնացածն են արդեն էս թելը ադրում, այն Ին ինչ որ եղել է առաջին նախագայի ժամանակ եղել է հիմա, այս արդ արդ դա արդեն ուրիշ բան է, դա արդեն նշանակում է որ դու բանակցային սեղանին կամ չես խոսում, կամ խոսում ես ի վնաս գոշայերի։ Այստեղ խնդիրն է նա, որ ասում եք ի՞նչ անե այդ քեղջ մարդը, իրականում քեղջ չի։ Խնդիրն է նա, որ այդ ճակերտաուր քեղջերի կողմից, իսկ իրականում կոլաբորացիոնիստների շահ նայել եմ ասում սխալ ձևակերպված։ Իրանց իրանց մտքինը ունեն։ Ա, լավ դե ինչի մասնախոսք է հիմա այն ժամանակ որ ասեինք կասեիք բանա դավադրության միֆակա 17 թվականի այսօրվա կարծիքով ԱԺ-ի դե ֆակտո նախագահանակա 2017 թվականի իր ասենց ասած մանիֆեստը որը հետո ինքը ջնջելա Facebook-ից բայց ռուկոպիսին ի գարիած որտեղ ինքը թվարկումա թե ինչպեսի հայաստան մտենի շատ մոտապակայում ու onդեղ կետերից մեկում գրածա Հայաստան Վրաստան Ադրբեջան բան կոալիցիա մոտապես ունեմ բանա ֆեդերացիա։ Էն ինչ որի դեպքում հիմա Իլհամ Ալիևը ասում է, հլը մի քիչ քողարկված, մինչ արդեն դա կարդացվում է։ Այսինքն ինքը ասում է, «Վսյո, էս պատերազմ մի ավարտով հարավային Կովկասի համա նոր հերրանակարներ են բացվում եւ այլն»։ Այսինքն մարտ ակնառու են փորձում տարածաշրջանային բան ստանձնել։ Նույն հայաստանի կողմից էլի դրան ռեալ հական խոսք ու հակակայք չկա։ Այսինքն Ես ճիշտ հաշտակեցի, որ ա, ես, ու ու ի սկզբանե այա իրանց մտածողությունը եղել է, սուղակերով իրանք 2018-ին եկան իշխանության, տեսնում որ կա մի հատ հարց Արցախի անունով, որը իրանք անցկալում էին ոչ թե որ ախբեր լավ դես ազգային հարցահոչին կարող խաշքաշենք ինչ ուզում ենք անենք, չէ, իրանք անցկալում էին որ այս նախկինները ական են դրել մերպես լավ տղեկի իշխանության տակ, որ մենք գանք օսենանք հանձնենք, իրանք մեզ այդ է իշխանությունից գցեն դրա հիմա անվրա, դրա համար լավ, մենք էլ ասենք, որ չենք հանձնում, լավ պուպուշ բաներ կասենք, ասենք Արցախ Հայաստան է եւ ոչինչ չի ուզում թողնի։ Հատո վերջում մենք, մենք կրուտիտը կոպիտ ասաց ունենք, որ տեսեք, դետալիացնում ձեզ մենք չենք հանձնում։ Այսինքն իրանք սենս անցան գալեցին, ամբողջ ղարի գնաց, հիմա էլ այդ հարցը չկա։ Իրանք իդեպ ցավ շրթի դիմագրավեցին, վերապրեցին այդ երկում մեծ շոկերը, կորոնավիրուսն ու Արցախյան патерիազմը ու ընտրությունները ու հիմա արդեն իրանք མ་йը օրակարտն են իրանք առաջ տանում, այսինքն Հայաստանը Թուրքիայի վիլայետ։ Այսա խնդիրը, որ շահը սխալ է ձևակերպված։ Շահը, եթե ճիշտ ձևակերպվի, տեսեք, դուք հաշտակեցիք ներս կին փոխարեն, որ Իրան կա որպես պոտենցիալ շահագից, Ռուսաստանը միշտ կա ու կա իրա բոլոր, ասենք, խնդիրներով, բաներով, Թյուրումբերնումներով եւ այլն, բայց ասենք կա բայց մենք նրանք ուրիշ ուղղությամբ են գնում, այլ ճշտուրի ուղղությամբ են տանում։ Հիմա խնդիրն է դա, մենք քթողնեն դանակը չի ասել ոսկորին, այ այդ երկու, ոնց ենք ասենք պետությունները բਾਰੇ կամ Իրան, Ռուսաստան, որովհետև ուղագի իրենց ենք սparnalik ստեղծում։ Մեր թեկուս տարածքում մեր նեյտրալ չէ, շոք մոտ է ծամ։ Չէ, սparnalik չկա Հայաստանը ոչ Ռուսաստանի, ոչ Ամերիկայի համար սparnalik չի։ Չէ կներեք Թուրքիայի գործոնը եթե մեծանում է էստեղ։ Չէ, Թուրքիայի գործոնը մեծանում է Թուրքիա եւ Ադրբեջանի համար, Հայաստանըի սկզբան է, այս 1771 թվականից ինչ թուրքերը էստեղ արշավեցին, Մանասկերտը մահացին, Հայաստանը սպառնալիք է իրանց համար, այս ընդունեցինք, բայց ամերիկայի ու ռուսաստանի համար բանա ասենք կամ օբյեկտ է կամ սուբյեկտ է վախտը գիտի նայած երբ ինչ ուժերի կոնֆիգուրացիա նայած հայկական բանակ կար չկար որտեղ էր կանգնած եւ այլն իրենք փորձում են ըստ այլem հարաբերվել բայց ես շատ-շատ հերոում եմ այդ մտքից որ կամ ամնեի կամ ռուսաստանի համար հայաստան սպառնալիքա չէ բնավ պետք չէ մենք դաս դնենք ինքնադատապարտվացի անհույսի դեպ իշխանությունները են փորձում էտ անել վախեցնել օնակ պատերազմով, ասել Ադրբեջանը լեգիտիմության պատասնոր պատերազմի համար։ Մեծ առևտուր եմի խոսքով գնում Հայաստանի հաշվին, ես ճիշտ հասկացա։ Նաև Հայաստանի հաշին կամ առասարակ բոլոր այն երկրները, ովքեր չեն կարողանում իրենց ինքնիշխանությունը իրենց շահի ճիշտ ձևակերպել եւ վստահիդ պաշտպանել այն։ Ուկրաինան էլ էս твоմ, բայց այդ մասին հետո։ Վերջին հարցը շատ կարճ, ռազմական գործողություններ լինելու՞յա թե՞ դիմամեզ նայողներն ասում են Ինչ է քսքան հեքիաթ պատմ, պատերազմ կլնի թե չէ։ Մնացածը լույս էլի հարցերն են։ Տեսքալ մտեցումա, որովհետև գլնախնի շոպականը պատերազմի ամեն օրն է։ Հիմա բարոյապես սխալ է ասել պատերազմը։ Աշխարը ցութ է, Էդգար ջան, մենք խաղության դարաշրջան ենք ցածում, իսկ աշխարը պատերազմի մեջ է, այդքան չեմ ֆայում, այդքան ուղիղ չունեն։ Հիմա պատերազմ կլնի թե չէ։ Դե իհարկե تنسի քարծի արկերպում մի քանի օր առաջ էլի Զինվոր տղեկ են մահացել, այսինքն բարոյական չի ասել, չ այստեսենք այլ հարցը թե մարդիկ նկատուն են լայն ամա մասշտաբ պատերած այո ինչքան հայաստան շարունակի թողանալ հայաստանի դեֆակտո իշխանությունները դիտмам քայքայեն բանակը ստեղից ընդեղից ասինքա մարդկանց ձեռները առաջնագծում ինտերնետը լավացնեն տեխնիկական միջոցներով կապի արագությունը ու ձեռները հերախոստան այդ մարդիկ դառնան ադրբեջանական ֆեյքերի զո հետո այդ մարդկանց բռնեն ասեն դուք դավաճան եք օկաղական մակարդակում պարտությունը կցնենդ մարտքանս վրա, չառնակելով գազམ་քանդել բանակը, երկիներսում ստեղծեն զուգահեռ ռազմականացված կառույցներ, գործող դեֆակտո իշխանություն սպասարկու, շատ ավելի բարձր աշխատավարձով, որը տեսնումն արաշնագծում կանգնածո բարոյալը լկվում է, լկվումա, ենքան այո պատերազմի վտանգը մեծանալու, որովհետև կենցանական աշխարում հարցակվում են մեծ ախորժակով ավելի թույլի վրա Ոչ մի լավ բան չհասցեցիք, բայց ես վերջում մի լավ բան ասեմ, կշբ պետ ունենք։ Ահա կարող եք նաև չմեկ նման անել։ Այո, շնորհակալություն դարձած ձեր համար։ Քաղաքագետ Էդգար Երբակյաններ 24-ի տաղավարում շնորհակալ ենք ուշադրության համար։